Գենետիկայի զարգացման ուղղությամբ հայև ռուս կենսաբանները կվերականգնեն նախկին գործակցությունը։ Հայաստանի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահն արդեն պայմանավորվել է ռուս գործընկերոջ հետ կոնկրետ նախագծերով համագործակցության ճանապարհային քարտեզ մշակելու վերաբերյալ։ Դա պետք է ներառի իր մեջ կոնկրետ կետեր, ոչ թե օրինակի համար 50, 100, 200 կետեր, ոնց որ նախկինում էր, այլ մի քանի կետեր, որոնք համապատասխանեն այսօրվա գիրակահություններին։ IT տեխնոլոգիաներ, հայագիտություն, սեյսմոլոգիա, կենսատեխնոլոգիաներ, ռազմական ոլորտում գիտական համագործակցություն, ակադեմիկոս Սաղյանը 5 գիրակահություն է առանձնացնում։ Գենետիկայի ուղղությամբ հայ գիտնականներն ասելիք ունեն, վստահ են նրանց ռուս գործընկերները։ Հայ-ռուսական համալսարանում օրինակ արդեն սկսել են ուսումնասիրություններ COVID-ի վաղ հայտնաբերման ուղղությամբ։ Նրանք շատ կարևոր հետազոտություններ են սկսել, որը հնարավորություն կտա COVID-19-ի, հատկապես դելտա շտամի վաղ հայտնաբերման ուղղությամբ։ Գիտնականները քննարկելու են էկոլոգիական, մոլեկուլային գենետիկայի և բիոինֆորմատիկայի, հայ ժողովրդի գենետիկայի, ռադիոբիոլոգիայի, բույսերի գենետիկայի հետ կապված հարցերը։ Խորհրդային միության ժամանակաշրջանից Հայաստանում դեռ պահպանվել են կենսաբանական ինստիտուտներ, որոնց փորձի շնորհիվ կարելի է բացահայտել գենետիկայի գաղտնիքները։ Հայ և ռուս գիտնականները համատեղ կուսումնասիրեն Սևանի կենսաբազմազանությունը, կհամագործակցեն դեղագործության և այլ ուղություններով։ Վահե Կոստանդյան, Ռոմիկ Խաչատրյան, Լուրեր։